Այսօր այս թեմայի շրջանակներում իմ հյուրն է ճարտարապետների միության վարչության անդամ, հանրային խորհրդի անդամ Սաշուր Քալաշյանը։ Պարոն Քալաշյան, շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Ինչպես տեսնում են, կառավարությունը որոշում է կայացրել, որ բոլոր դեպքերում պետք է քանդվի հին շենքը, որի կարևորության մասին բազմիցս խոսել եք։ Կառավարությունը արդեն անբեկանելի որոշում է։ Հարցին ծանոթ է, այդ հարցին ես գրեթե կես տարի է առնչվում եմ տարբեր առիթներով։ Կառավարության որոշման ընթացքին էլ եմ ծանոթ, եւ ծանոթ եմ նաեւ վարչապետի վերջին ասացվածքին, որը հնչեցվեց հեռուստատեսությամբ, որ մինչեւ հարցի վերջնական լուծելը պետք է եւս մեկ անգամ կոնցեսիոները հարցը բարձրացնի եւ քննարկի մասնակիցների եւ այլ պարագայում ճարտարապետների հետ։ Գործընթացը ես համարում եմ պետք է շարունակվի, մտադրությունը կոնցեսիոների եւ գլխավոր վարչության ավիացիայի ինձ համար պարզ է։ Նրանց մտածելը ոչ միայն ֆինանսական ներբան ունի, պատապելո կարուսելն ասում են, հենք, եւ որևէ մշակութային կամ դիրքորոշում այդ առաջարկության մեջ չկա բացակայում։ Ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը, որ մասնագետների կարծիքը հաշվի չեն առնում եւ հին շենքի փոխարեն պատրաստ են տեսնել թե կուս գառնու տաճարին համարժեք մի տաճար կամ այգի։ Ես լրջորեն չեմ մոտենում այդ հարցին, որովհետեւ դա պատճառաբանություն չէ, ոչ էլ մեկնաբանություն։ Իրենք ներկայացրել են նյութ, որը ես ինչքան ծանոթացել եմ կառավարական կայքից, այդ նյութի վերաբերյալ բազմաթիվ բացասական եզրակացումներ են եղել կառավարության մարմիններից։ Եվ ես զարմացա, երբ դրանք ընթերցելուց հետո տեսա, որ դրանց որևէ մեկին վերաբերմունք չտրվեց, որովհետև հատկապես քաղաքաշինության նախարարությունը բազմաթիվ դիտողություններ ուներ առարկությունների առումով, որը իրենց պատասխանների ավիացիայի գլխավոր վարչության պատասխանների մեջ անտեսված են, այդ թվում հանրային լսումներ։ Ձեր կարծիքով կառավարության կազմում իսկապես չկա մի սրտացավ մեկը այս հին շենքի նկատմամբ, որը մեր քաղաքի սիմվոլներից մեկն է։ Ակնհայտ է, դուք չեք տեսնում, որ չկա։ Իրոք չկա։ Մենք այդպիսի մի իրավիճակում ապրում, որ կառավարության համար գումարային արտահայտությունը, գումարային շարժը շատ ավելի կարևոր է, քան բարոյական բոլոր կարգի հարցերը։ Եվ ինչ է մնում անել ձեզ եւ այս խնդրով մտահոգներ, ինչ կարող եք անել։ Պայքարել։ Ինչպես։ Համրության գիտակցության հասնելով խնդիրը, ես ավելին ասեմ, ես չգիտեմ հասցրել եք կարդալ թե չէ, մենք շաբաթվա թերթում արդեն հրապարակեցինք ստորագրահավաք, ստորագրված ուղերձ նախագահին, երկրի և Էրնեկյանին։ Դրանից առաջ մենք հանդիպել ենք պարոն Մանուկյանին, Վազգեն Մանուկյանին, խորհրդի նախագահին, հանրային, և խորհրդակցելով իրա հետ որոշեցինք, որ անպայման կազմակերպենք մեր աջակցությամբ քննարկում ճարտարապետների միությունում, որպեսզի տրամաբանությունը հասկանանք, թե այդ անհետեցությունը ինչից առաջացավ։ Իսկ ինչով եք բացատրում այն փաստը, որ այս հարցում միակարծիք չեն նաև ճարտարապետները։ Ես չի ասի, որ ճարտարապետները միակարծիք չեն։ Ես հակառակ կարծիքը առայժմ չեմ լսել ոչ մեկից։ Ոչ մի ճարտարապետից։ Ոչ մի ճարտարապետից։ Եվ վաղը հանրային խորհրդում տեղի ունենալու նիստ, այս նիստում կրկին կբարձրացնեք այս հարցը։ Եթե ինձ հրավերեն, այո։ Բարձե, շնորհակալություն պարոն Քալաշյան մեր հարցերին պատասխանելու եւ հաղորդմանը մասնակցելու համար։ Հուսով ենք, որ ձեր պայքարը արդյունք կտա։